սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Մեր մեծագույն խնդիրներից մեկը շարունակում է մնալ մեր գերեվարված հայրենակիցների վերադարձը, անհետ կորածների որոնման աշխատանքները, նաև Հայաստանի ու Արցախի շուրջ իրավիճակի կայունացման հարցը եւ սրան են ուղված մեր ամենօրյա ջանքերը։ Ցավոք, թե Հայաստանում, թե Արցախում դեռ կան լարվածության որոշակի օջախներ։ Ցավոք, գերիների վերադարձի եւ անհետ կորածների գտնվելու վայրը պարզելու հարցը դեռ ամբողջությամբ լուծված չէ։ Ցավոք, խծաբերդում ունեցել ենք նոր գերեվարվածներ, որը պիտի անհամատեղելի լիներ ռազմական գործողությունների դադարի տրամաբանության հետ։ Որքան էլ դժվար է, այս ամենը մեզ չպետք է մղի հուսահատության, որովհետև մեր նահատակներն ընկել են, որ Հայաստանը ապրի, Արցախը ապրի, հայ ժողովուրդը ապրի։